բոլորին ինձ հետ այսպերքն է։ Այսօր մենք խոսենք նախապատմական մարդկանց մեր հեռավոր նախնիների մասին, որոնք ապրել են տասնյակ և 100 հազարավոր տարիներ առաջ։ Սա առասպելների կամ լեգենդների պատմություն չէ, այլ իրական փաստեր, որոնք գիտնականները վերականգնել են հնագիտության, հնեաբանության և գենետիկայի միջոցով։ Մենք անդրադառնանք, թե ինչպես են մարդիկ զարգացել, ինչպես են գաղութացրել նոր տարածքներ, ստեղծել գործիքներ և հարմարվել շրջակա միջավայրի պայմաններին։ Այս ամենը օբյեկտիվ իրականության և բնական գործընթացների արդյունք է, առանց որևէ գետնական ուժերի ներգրավման։ Նախնադարյան մարդկանց ուսումնասիրելով, մենք ոչ միայն սովորում ենք անցյալի մասին, մենք հասկանում ենք, թե ինչպես է ձևավորվել մեր կարողությունները, մշակույթը և հասարակությունը։ Յուրաքանչյուր ոսկոր, յուրաքանչյուր գործիք, յուրաքանչյուր քարանձավային նկար հուշում է այն մասին, թե ինչպես է մեր նախնիները գոյատևել, շփվել և զարգացել դաժան բնական պայմաններում։ Այս տեսանյութում մենք կհետևենք առաջին հոմինիդներից մինչև հոմո սափիենսը, ուսումնասիրելով նրանց կենսակերպը, սոցիալական կապերը և ճանաչողական ունակությունները, հասկանալու համար, որ մարդիկ մակրոտիեզերքի արդյունք են, այլ ոչ թե դրա ստեղծողները։ Բաժանորդագրվեք այսպես կարիքին և մենք սկսում ենք։ Մարդու էվոլյուցիա։ Մարդու էվոլյուցիան երկարատև գործընթաց է, որը տևել է միլիոնավոր տարիներ։ Մենք հոմո սափիենսը չենք հայտնվել հանկարծակի, այլ եղել ենք կենսաբանական էվոլյուցիայի շրջանակներում տեղի ունեցած աստիճանական փոփոխությունների արդյունք։ Մեր ամենավաղ նախնիները աստրալոփիթեկներն էին։ Նրանք ապրել են մոտավորապես 4-ից 2 միլիոն տարի առաջ Աֆրիկայում։ Աստրալոփիթեկներին արդեն քայլում էին ուղղահայաց, օգտագործում էին պարզ քարե գործիքներ և ունեին համեմատաբար փոքր ուղեղ։ Նրանց հայտնագործությունները ցույց են տալիս, որ նրանք հարմարվել են բաց սավաննայի կյանքին, բայց դեռևս պահպանել էին բազմաթիվ բարձունակ գծեր։ Հաջորդ փուլը հոմո հաբիլիսն է կամ հմուտ մարդը։ Նա ապրել է մոտավորապես 2.4-ից 1.4 միլիոն տարի առաջ։ Հոմո հաբիլիսն ուներ ավելի մեծ ուղեղ և ավելի բարդ գործիքներ։ Հենց նրա հետ ենք մենք տեսնում քարե գործիքների համակարգված օգտագործման առաջին նշանները, ինչը արդեն վկայում է նպատակասլաց աշխարհի և հիմնական պլանավորման սկզբունքի մասին։ Հոմո էրեկտուսը կամ ուղղահայաց մարդը հայտնվել է մոտավորապես 1.9 միլիոն տարի առաջ և ապրել է մինչև 100,000 տարի առաջ։ Նա ուներ զգալիորեն ավելի մեծ ուղեղ, գիտեր, թե ինչպես օգտագործել կրակը, պատրաստում էր ավելի բարդ գործիքներ և ամենակարևորը, լքել էր Աֆրիկան, գաղութացնելու Ասիան ու Եվրոպան։ Նա առաջին տեսակն էր, որը իսկապես ցուցադրեց ռազմավարական մտածողություն և սոցիալական կազմակերպվածություն։ Միաժամանակ կային նեանդերթալցիներ։ Նրանք ապրել են Եվրոպայում և Արևմտյան Ասիայում 400,000-ից մինչև 40,000 տարի առաջ։ Նեանդերթալցիները մեծ ուղեղներ ունեին, հմուտ էին խոշոր որսի կատարելու մեջ, պատրաստում էին քարե և ոսկրային գործիքներ և հոգ էին տանում հիվանդների տարեցների մասին։ ԴՆԹ-ի վերջին ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նրանք նույնիսկ խաչասերվել են հոմո սափիենսի հետ, մեզ թողնելով իրենց գենետիկական ժառանգության մի մասը։ Վերջապես հոմո սափիենսը մեր տեսակը ի հայտ է եկել մոտավորապես 300,000 տարի առաջ, Աֆրիկայում։ Այն առանձնանում էր իր բարձր մակարդակի ճկունությամբ, բարդ շփվելու, վերացական մտածելու և մշակութային առումով գիտելիքներ փոխանցելու ունակությամբ։ Հոմո սափիենսը գաղութացրել է բոլոր մարտհամակները, ստեղծելով բարդ գործիքներ, զարդեր, քարանձավային արվեստ և սոցիալական կառուցվածքներ, որոնք հիմք հանդիսացան ապագա քաղաքակրթությունների համար։ Այս կենսակետից յուրաքանչյուրը ներկայացնում է էվոլյուցիայի մի փուլ, որը բնական ընտրության և շրջակա միջավայրին հարմարվելու արդյունք է։ Մենք տեսնում ենք ուղեղի չափի, վարքային բարդության և գործիքների օգտագործման աստիճանական աճ, ինչը ցույց է տալիս, որ մարդիկ օբյեկտիվ բնական գործընթացների արդյունք են, այլ ոչ թե գետնական ուժերի ստեղծման արդյունք։ Մինչ առաջանցնելը գրեք մեկնաբանություններում, թե ձեր կարծիքով ինչպիսին կլինի մարդկանց ապագան։ Իսկ մենք շարունակում ենք։ Նախնադարյան մարդու կենսակերպը։ Նախապատմական մարդու կենսակերպը ձևավորվել է բնության, կլիմայի և առկա ռեսուրսների անմիջական ազդեցությամբ։ Նա ծառայողի կյանքի մասին մեր ունեցած ամեն ինչ գալիս է հնագիտական գործոններից։
գործիքներ, սննդի մնացորդներ, բնակավայրերի և ճամբարների հետքեր։ Նախապատմական մարդը որսորդ և հավաքորդ էր։ Նրա սննդակարգը հիմնականում բաղկացած էր բույսերից, արմատներից, հատապտուղներից, անկույսներից և վայրի կենդանիների մսից։ Ոսկորների և մշակման հետքերի գտածոները ցույց են տալիս, որ Homo erectus-ը և նեանդերթալցիները արդեն օգտագործում էին կրակը եփելու համար, ինչը մեծացնում էր սպիտակուցների մասսողականությունը և սննդի կալորիականությունը։ Գործիքները պարզ էին, բայց ժամանակի ընթացքում դրանք ավելի ու ավելի բարդացան։ Սկզբում դրանք սուր ծայրով քայլեր էին, ապա կտրատող և դանակահարող գործիքներ, լիզակներ, ոսկրային դանակներ, իսկ ավելի ուշ քարե բարդ գործիքների ծայրեր և փայտե փորագրման գործիքներ։ Այս գործիքները ոչ միայն հեշտացնում էին սննդի հավաքումը, այլև թույլ էին տալիս կատուցել պարզունակ ապաստարաններ, պաշտպանվել գիշատիչներից և խմբային համագործակցություն կառուցել։ Սոցիալական կազմակերպվածությունը սերտորեն կապված էր գոյատևման հետ։ Մարդիկ ապրում էին խմբերով, որոնք օգնում էին միմյանց որսալ, սնունդ հավաքել և խնամել հիվանդներին կամ վիրավորներին։ Այս խմբերը ղեկավարվում էին ոչ թե առաջնորդները, այլ բնական առաջնորդները, փորձառու ոսորդներ կամ ավագներ, որոնց գիտելիքները մեծացնում էին խմբի գոյատևման հնարավորությունները։ Նախապատմական մարդիկ գիտեին, թե ինչպես օգտագործել կրակը, ոչ միայն եփելու, այլև տաքացնելու, կենդանիներից պաշտպանվելու և նյութեր մշակելու համար։ Այն կարող էր օգտագործվել շրջակա միջավայրը փոխելու և բնության տարածքը ընդլայնելու համար։ Այսպիսով, նախապատմական մարդու կենսակերպը բնական պայմանների, կենսաբանական էվոլյուցիայի և սոցիալական անհրաժեշտության արդյունք էր։ Չկային միստիկ ուժեր կամ գերբնական միջամտություններ։ Մարդկանց արած ամեն ինչ ուղղված էր գոյատևմանը և շրջակա աշխարհին հարմարվելուն։ Ճանաչողական ունակություններ և մշակույթ։ Նախնադարյան մարդկանց ճանաչողական ունակությունները ցույց են տալիս, որ էվոլյուցիան ազդել է ոչ միայն մարմնի, այլև ուղեղի, մտածողության և սոցիալական հմտությունների վրա։ Յուրաքանչյուր նոր հոմինիդ տեսակի հետ մենք նկատել ենք ուղեղի չափի աճ, բարդ վարքի, զարգացում և պլանավորման ունակություն։ Լեզուն և հաղորդակցությունը մարդկային մշակույթի հիմնական անձնատվություններից են։ Homo habilis-ը արդեն օգտագործում էր պարզ ազդանշաններ և ժեստեր։ Մինչդեռ Homo erectus-ը և նեանդերթալցիները, ըստ հնագետների և լեզվաբանների, կարողանում էին փոխանակել ավելի բարդ տեղեկատվություն։ Սա նրանց թույլ է տալիս համակարգել որսորդությունը, կիսվել տարածքի գիտելիքներով, կանխատեսել կենդանիների վարքագիծը և սովորեցնել խմբի երիտասարդ անդամներին։ Նախապատմական արվեստը գիտակցության զարգացման մեկ այլ ցուցանիշ է։ Քարանձավային նկարները, կենդանիների և մարդկանց փորագրությունները, ոսկորներից և խեցիներից զարդերը վկայում են վերացական մտածողության և խորհրդանշական գործունեության ունակության մասին։ Օրինակ Լաստկո և Ալտամիրա քաղաքների հայտնի քարանձավային նկարները ցույց են տալիս ուշադրությունը մանրամասների նկատմամբ, կենդանիների շարժման ըմբռնումը և գիտելիքները տեսողական պատկերների միջոցով փոխանցելու ունակությունը։ Սոցիալական մշակույթը ձևավորվել է համայնական գոյատևման շուրջ։ Մարդիկ կիսում էին ուտելիքը, միմյանց սովորեցնում էին հմտություններ և հոգի ընտանում թույլերի և հիվանդների մասին։ Սա ժամանակակից իմաստով բարոյականության արտահայտություն չէր, այլ գոյատևման և խմբի երկարաժամկետ հարմարվողականության հնարավորությունները մեծացնելու գործնական գործիք։ Նախապատմական մարդկանց ճանաչողական և մշակութային նվաճումները օբյեկտիվ գործընթացների արդյունք էին՝ բնական ընտրություն, փորձի կուտակում և շրջակա միջավայրի հետ փոխազդեցություն։ Կախարդական կամ գերբնական ուժեր չկային, ամեն ինչ, ինչ մենք անվանում ենք մշակույթ կամ արվեստ, առաջացել է որպես գոյատևման, գիտելիքների փոխանցման և բարդ իրականությանը հարմարվելու միջոց։ Շրջակա միջավայրի ազդեցությունը վարքագծի և միգրացիայի վրա։ Նախապատմական մարդիկ միշտ եղել են բնական միջավայրի մի մասը, և հենց այս միջավայրն է որոշել նրանց կենսակերպը, վարքագիծը և աշխումը։ Կլիմայի փոփոխությունը, սննդի մատչելիությունը և գիշատիչների սպառնալիքները անմիջականորեն ազդել են գոյատևման ռազմավարությունների վրա։ Օրինակ սառցե դարաշրջանները ստիպել են խմբերին գաղթել ավելի տաք շրջաններ, փնտրել սննդի նոր աղբյուրներ և հարմարվել նոր պայմաններին։ Սա խթանել է գործիքների, հագուստի և ապաստարանների զարգացմանը, այն ամենը, ինչը հնարավորություն է տվել գոյատևել ծայրահեղ պայմաններում։ Homo erectus-ի և Homo sapiens-ի միգրացիաները Աֆրիկայում, Ասիայում և Եվրոպայում տեղի են ունեցել աստիճանաբար։ Մարդիկ գաղութացրել են նոր տարածքներ,
ուսումնասիրել տեղական բուսական և կենդանական աշխարհը և մշակել ոսորդության ու հավաքչության նոր մեթոդներ։ Այլ մարդկային տեսակների, ինչպիսիք են նեանդերթալցիների հետ փոխազդեցությունը, նույնպես ազդել է վարքագծի վրա։ Գեների և մշակույթների փոխանակումը մեծացրել է հոմո սափիենսի հարմարվողական կարողությունները։ Շրջակա միջավայրը նաև ձևավորվել է սոցիալական կազմակերպմանը։ Խմբերը մշակել են սննդի, բաշխման, համատեղ որսորդության և երեխաների հիվանդների խնամքի կանոններ։ Այս ամենը օբյեկտիվ պայմաններին գործական արձագանքեր, այլ ոչ թե որևէ միստիկ ուժերի արդյունք։ Այսպիսով նախապատմական մակած վարքագիծը և միգրացիաները օբյեկտիվ իրականության արդյունք են, բնությունը, կլիման և կենսաբանությունը, այլ նաև տեսակների հետ փոխազդեցությունը։ Մարդիկ բնության մի մասն էին, հարմարված էին դրան, և հենց այս օբյեկտիվ գործընթացներն էին, որոնք հնարավոր դարձրեցին նրանց գոյատևումը, մշակույթի զարգացումը և վերջին հաշվով ժամանակակից քաղաքակրթության ի հայտ գալը։ Այսպիսով նախապատմական մարդը ալասպելական կերպար չէ, այլ երկարատև էվոլյուցիայի իրական արդյունք։ Նա բնության, կենսաբանության և օբյեկտիվ շրջակա միջավայրի պայմանների արդյունք էր։ Մենք անցել ենք աստրալոփիթեկներից մինչև հոմո սափիենս ճանապարհը, ուսումնասիրելով գործիքների, ճանաչողական կարողությունների, սոցիալական կապերի և մշակույթի զարգացումը։ Այս ամենը ձևավորվել է օբյեկտիվ իրականության շրջանակներում, բնական ընտրության, միգրացիաների, շրջակա միջավայրի և մարդկային տեսակների հետ փոխազդեցություններ։ Նախնադարյան մարդը մեզ սովորեցրել է, որ մեր կարողությունները, գիտելիքները և մշակույթը հարմարվողականության և գոյատևման կուտակված արդյունք են, այլ ոչ թե բնական ուժերի դրսևորում։ Նա մակրոտիեզերքի արդյունք է, և մենք շարունակում ենք օգտագործել գիտության և տեխնոլոգիաների նվաճումները միկրոտիեզերքը մեր շրջապատող աշխարհը հասկանալու համար։ Մարդկային անցյալն ուսումնասիրելով, մենք ոչ միայն իմանում ենք մեր նախնիների մասին, այլև հասկանում ենք մեր սեփական գոյության հիմքերը։ Էվոլյուցիան, բնությունը, հարմարվողականությունը և աշխատանքը սեռական օրենքներն են, որոնք ձևավորել են մարդկանց, և դրանք շարունակում են գործել այսօր։ Հավանեցիք տեսանյութը։ Ուրեմն կիսվեք նրանով ձեր էջերում։ Դիտեք նաև, մարդը և կապիկը ազգակիցներ են տեսանյութը։ Այն տեղադրված է նկարագրությունների մեջ։ Մինչ հանդիպում։